home homes than our fellow voters. Սիրելի որդեգորուս մայրեր, ծնողներ, բարեկամներ և հարազատներ, դժվար է այս պահին նայել ձեզ, սկավոր մայրերին, հայրերի հայացքներին տխուր, բայց հզոր նաև վրժարությամբ լի և խոսք ասել, սակայն ինձ այստեղ է բերել այն ցավը, ինչ որ պատել է ձեզնից յուրաքանչյուրին. Ես տիկին Կարին Տոնոյանի հետ հանդիպել եմ, քննարկել ենք այս խնդիրը և այս խնդիրը նաև ածանցված է եղել դատարանում ընթացող քրեական գործերի քննության հաստի արդի։ Այսպես 2021 թվականին հունիսի 11-ին ես և պարոն Արծվիկ Մինասյանը հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել, որ ի սկիզբը սկսվել է այսպես. Նիկոլ Փաշինյանի և այլ պաշտոնատար անձանց կողմից պետական դավաճանություն կատարելու փաստի արդիվ հանցագործության մասին հաղորդում։ Դատարանում քննվող այս հանցագործության մասին հաղորդման ընթացքում դատախազը ինձ այսպիսի մի հարց տվեց. Որն է ձեր իրավունքը, ում իրավունքն եք այստեղ ներկայացնում։ Դատարանում, որ ուղիղ եթերով հերարձակվել է, իմ պատասխանը հետևյալն է եղել։ Ինձ այստեղ է բերել Եռաբլուրի և Հայաստան աշխարի մյուս հատվածներում ամփոփված մեր բաղամերիկ երիտասարդների հոգու կանչը։ Ես եկել եմ այստեղ իմ կամքով և եկել եմ նրանց շահը ներկայացնելու, ինձ այդ շահն է բերել դատարան։ Հարգելի բարեկամներ, որևէ քաղաքական կուսակցության անդամ չէ։ Երկար տարիներ դատախազական համակարգում աշխատել եմ, ներկայումս իրականացում եմ փաստաբանական գործունեություն։ Այսօր այս պահին ես գտնում եմ, որ հանրությունը, որդեգորույս մայրերն ու հայրերը, հարազատները առավել քան կարիք ունեն պրոֆեսիոնալ իրավաբանական խորհրդատվության և օժանդակության։ Մինչ հիմնական խոսքս ամփոփել է, ես ուզում եմ նաև դիմել իրավաբան իմ ընկերներին, դատախազներին, այն դատախազներին, որոնք այսօր աշխատում են, այն դատախազներին, որոնք այսօր թոշակառու են, այն իրավաբաններին, որոնք լցված են և տարապած են և տարապում են այսօրվա մեր ազգությանը, հայ ազգին հուզող այս խնդիրներով, վերջապես յուրաքանչյուր մահացած երեխայի համար պետք է լինի մեղավոր և պատասխանատու։ Հարգելիներս, շատ հաճախակի Նիկոլ Փաշինյանի շուրթերից այսպիսի խոսք է հնչում. Պատասխանի մեկ ես մեղավորը չեմ, բայց պատասխանատուն եմ։ Վերջերս ապրիլի 13-ին ասում եմ, որ ես մեղավոր եմ և այլ ու դատողություններ է անում։ Ձեզ եմ ուզում տեղ հասցնեմ, որ մեղավորության հարցը միայն ու միայն կարող է լուծել դատարանը։ Որևէ սուբյեկտ, դա կլինի երկրի նախագահ, դա կլինի վարչապետ, դա չգիտեմ կլինի ով, իրավունք չունի ինքը գնահատական տալու ինքը մեղավորը, թե չէ, դա դատարանի լիազորության խնդիրն է։ Հիմա ինչու են նրանք այս հարցերը քննարկում։ Մեղավորության կամ պատասխանատու լինելու խնդիրները բարձացնում են այս ճանապարհով կանխելու, որպեսզի հրաիրավական ընթացակարգ տեղի չունենա իրենց մեղ կապացուցելու համար։ Այլապես այդպիսի դատողությունների իրավունք չունեցող սուբյեկտ է, ինչու պետք է որոշի իր մեղքը։ Մեղքը դա հրաիրավական կատեգորիա է, որ նշանակում է անձի հոգեկան վերաբերմունքը իր կողմից կատարված արարքի և նրա հետևանքների նկատմամբ։ Հարգելիներս, ահա սա, այսօր ես իմ աջակցությունն եմ բերել ձեզ և ծնողների խնդրանքով եկել և մասնակցել եմ այս, չգիտեմ ինչ ասեմ, այս հավակ ասեմ, այս սկին ասեմ, այս տառապանքին ասեմ, այս վշտին ասեմ, և նաև այս հարթակից սա պատասխանն է դատախազ Մուրադյանի, որ իմ որ իրավունքն է ոտնահարվել։ Հիմա ես դիմում եմ դատախազ Մուրադյանին, իմ այս իրավունքն է, որ բաղամերիկ
մեր սիրելի պատվելի երջանկյայի շատակ ծնողների հրավերով ես ներկայացել եմ իրենց շահը ներկայացնելու։ Հարգելիներս, հիմա մի քանի խոսք խոսեմ ընթացող հանցագործության մասին հաղորդման վերաբերյալ։ Ընթանում է, գործը գլխավոր դատախազի կողմից ուղարկվել է կծվելու այլ քրեական գործերին։ Ես շատ առանձին բարդ իրավաբանական վերլուծություններ չեմ անելու, խնդրում եմ հայցում եմ ձեր բոլորի ներողամտությունը, որովհետև իրավաբանական այդ դատողությունները կարող են կանալի չլինել, բայց ուղարկելով կծել այլ գործին այդպիսի դատավարական ընթացակարգ չկա։ Բայց համենայն դեպս գլխավոր դատախազը իր քայլը կատարել է, իսկ բողոքի քննության ժամանակ ձեր ուշադրությունն եմ հրավիրում հետևյալ հանգամանքի վրա։ Դատախազը արձանագրեց հետևյալը, որ ինչ եք ուզում, պարոն Բարիդյոսյան։ Գլխավոր դատախազը գտել է, որ Նիկոլ Փաշինյանի առարկում առկա է առերևույթ պետական դավաճանության կատարման հանցակազմ և գործ ուղարկել են կայլ մարմինների։ Ինչ է արվել և ինչ է տեղի ունեցել, սա ուզում եմ հասցնել ձեր բոլորին ի գիտություն։ Հանցագործության մասին հաղորդման հիմքում դրված են եղել հանցակազմի տարերի վերաբերյալ հիմնավորումներ, բայց օբյեկտիվ կողմի վերաբերյալ հիմնականում դրված է եղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի նոյեմբերի 17-ի այն հաղորդումը, հայտարարությունը, որտեղ ասում է, որ հոկտեմբերի 19-ին և 20-ին ես զանգահարել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, որ Ալիևի հետ ձեռք եմ բերել հաստատակամ համաձայնություն հրադադարի համար։ Համոզված եմ, որ սա բոլորդ էլ գիտեք, բայց ամենակարևորագույն սրա քրեիրավական իմաստն է։ Այսինքն, Պուտինը առաջարկում է, որ ռուսական խաղաղապահ ուժերը մտնեն Շուշին, հետ վերադառնան խաղաղ փախստականները և Շուշին մնա հայկական հսկողության տակ։ Ահա այսպիսի առաջարկից հրաժարվել է Նիկոլ Փաշինյանը։ Մեկ այլ հանգամանք, որտեղ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը խոսում է դաշտային հրամանատար Ռուսլան Իսրայելյանի հետ, վերջինս հրամանատարը նկատի ունեմ, Արցախի Հանրապետության նախագահին ասում է, կանգնած եմ Շուշիի վերևում, ներքևից թուրքերը բարձրանում են, իր խոսքն է, պեխոտով ոչինչ չենք կարող անել, հրթիռ է պետք, որպեսզի հրթիռներով կրակենք, և ձեզ եմ ներկայացնում Արայիկ Հարությունյանի խոսքը, ասում է, արա ինչ ես ուզում, արդեն 10 անգամ խնդրել եմ, ասում են չկա ոչ մի բան, ոչ մի օգնություն չկա։ Եվ այս պարագայում, այս պայմաններում վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև ապրիլի 13-ին խոսում էր, որ ինք այդ քարերին գնացել է, քանի որ 25,000 զինվոր կարող էին շրջապատման մեջ ընկել։ Սիրելի ծնողներ, հարգելի հայորդիններ, հարգելի դստրեր, հարգելի քույրեր, մայրեր, մի տրամաբանական հարց է առաջանում։ Լավ, եթե կար 25,000 զորք, ինչու Արայիկ Հարությունյանի խնդրանքը չէր կատարվում 25 մարդ տալու Շուշիում, որպեսզի մեր ուժերը կարողանային հավաքական ուժերով դիմադրելու։ Ահա այս երկու փաստական հանգամանքները, որպես հանցակազմի օբյեկտիվ կողմի հատկանիշներ ներկայացրել եմ հանցագործության հաղորդման մեջ, ներողություն, ներկայացրել ենք ես ու Արծվիկ Մինասյանը։ Եվ ինչ է արել քրեական հետապնդման մարմինը, դատախազությունը։ Պարզվում է, որ այս հաղորդումը բաժանել են երկու մասի, մի մասը ուղարկել են ազգային ամենտանգության քնչական դեպարտամենտում քննության, մի մասը ուղարկել են հատուկ քնչական ծառայություն։ Հետագայում ազգային ամենտանգության քնչական դեպարտամենտ ուղարկված գործը ուղարկվել են քնչական կոմիտե։ Որն է սրա նպատակը, պատասխանատու հայտարարում եմ ձեզ, սա քրեական դատավարության օրենսգրքի 180 հոդվածի պահանջների ակնհայտ խախտում է։ Այս վեճը գնում է դատարանում, հանցագործությունը ուղարկված է, ընթացքը շարունակում է, բայց մենք բողոքարկում ենք դատավարական այդ սխալը։ Հիմա ոմանք կարող են ասել, լավ, մենք մեր երեխաները մահացել են, ես եկել եք, ինչ եք ճարում այդպես։ Ահա այս սխալը այն միջոցն է, որը տանում են այս քրեական գործերի քննությունը փակուղի։
Այսօր սա է, որ ձեզ ներկայացնում եմ իրավաբանորեն, որ սիրելի ծնողներ, բոլորս կրկնում եմ, եւ սկավոր մայրերը, եւ զոհի տերերը, եւ նրանց հարևանները, եւ ազգս ամբողջությամբ պետք է տեր կանգնենք։ Վերջապես, ով է մեր երեխաների մահվան հիմնական պատճառը, ինչ դավաճանության արդյունքում են նրանք մահացել, մեկ այլ դիտարկում նաև ձեր հետ, երբ ավտովթարից սովորական դեպք է լինում մարդը ստանում է մարմնական վնասված, քրեական դատավարության օրենսգրքի 58-րդ հոդվածի համաձայն անձը ճանաչվում է տուժող։ Ինքներդ ձեզ խնդրում եմ ես հարցադրում նարեք, պահարինիքի համար զոհվածները մարմնական վնասված տուժողի չափեր չկան, ինչու վարույթ իրականացնող մարմինը, քնչական մարմինները, դատախազությունը առ այսօր տուժող չեն ճանաչել որևէ մեկի, կամ գրեթե տուժող չեն ճանաչել որևէ մեկի, իսկ ինչ կտա տուժող ճանաչելը մեզ բոլորիս։ Դատավարական կարգավիճակ ձեռք բերելու դեպքում ձեզնից յուրաքանչյուրը այլևս հայցորդ չի լինի, այսինքն խնդրել սա, դուք արդեն մեղադրանքի կողմից սուբյեկտ եք դառնում և կարող եք հետևողականորեն պահանջել և օրենքի շրջանակներում պարտադրել, որ առանձին քրեական գործեր հարուցվի։ Հիմա հարց եմ բարձրացում այստեղ հիպոթետիկ ոճով հարցադրումով։ Լավ առանձնացրեցիք գլխավոր դատախազություն, քնչական մարմիններ, առ այսօր դավաճանության փաստի հիմնավորման համար որևէ գործողություն կատարել եք, որևէ, կամ այսքան երկու տարի ժամանակ էր պետք, որպեսզի քրեական հետապնդման մարմինները պարզեն, թե պետական դավաճանություն կատարել է, թե չէ։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի հարազատներ, ընդամենը 3-4 ամիս բավարար էր, որպեսզի պարզվեր, կատարվել է պետական դավաճանություն, թե չէ։ Այդ հաղորդման մեջ մենք ներկայացրել ենք նաև քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածով նախատեսված Նիկոլ Փաշինյանի կողմից պաշտոնական լիազորություններն անցնելը։ Ուրեմն, սա վերաբերում է նրան, որ Նիկոլ Փաշինյանը նախ իրավունք չի ունեցել այդ պայմանագիրը, հայտարարությունը, ինչպես ինքն է ասում, իսկ դա պայմանագիր է, ինչի համար եմ այս թեմային անդրադառնում։ Սա ձեզ մատուցում եմ մի բանի համար, որ դուք զգոն լինեք և բոլորով զարթնենք, անցածորը հնչում էր զարթնիր լավ այդ երգը, զարթնենք բոլորս, զարթնենք ազգով, զարթնենք իրավաբաններով, զարթնենք բոլոր մասնագետներով և մի բան ենք խնդրում, պարզել կա պետական դավաճանություն, թե չկա։ Հիմա 309 հոդվածի համար այլ բան պետք չի, որպեսզի մեծ քննություններ կատարեն։ Ուրեմն, այդ հայտարարությունը Նիկոլ Փաշինյանը որ արել է, ըստ էության դա պայմանագիր է։ Դա այն կարգավորում է ՄԱԿ-ի 1969 թվականի մայիսի 23-ի և միջազգային պայմանագրերի Հայաստանի Հանրապետության մասին օրենքով։ Համաձայն այն օրենքի, երկու պետությունների ղեկավարների միջև միջազգային իրավակարգավորումներին համապատասխան ստորագրված փաստաթուղթը, դա կլինի տրակտատ, ինչ անուն ուզում եք տվեք, հայտարարություն և այլը, դա դիտում է միջազգային պայմանագիր։ Իսկ միջազգային պայմանագիրը նա միջև կնքելը պետք է բերվեր, ներկայացվեր ազգային սահմանադրական դատարան ներողություն, սահմանադրական դատարանի եզրակացությունից հետո պետք է ներկայացվեր ազգային ժողով։ Հիմա հարց եմ առաջադրում ոչ ձեզ, բայց ձեզ նաևի կոչ եմ անում տեր կանգնել որպես տուժողների սրան։ Ինչու այդ հայտարարությունը, այսինքն պայմանագիրը, սահմանադրական դատարան չբերվեց վարչապետի կողմից, ինչու այն ազգային ժողովին չներկայացրեց, կան այն պատճառաբանությունները, որ ժամանակ չունեինք, ինչ էր, օրենքի խախտումը պայմանավորված է կամ պատճառաբանվում է ժամանակ չունենալով, այսպիսով 309 հոդվածի համար այլևս քննություն էլ պետք չի, ես սա եմ ուզում արձանագրել, որ ընդամենը համապատասխանում իրավասու պաշտոնատար անձը քրեական հետապնդման մարմնի, պարզավոր է ուղղակի հարուցել քրեական գործ և անձին ձերբակալել կամ կալանավորել, կամ միջնորդություն ներկայացնել դատարան։
Այսպիսով, այս հանցագործությունը որպեսզի պետական դավաճանությունը եւ ձեր ցավերը ամոթվեն, պետք է բոլորով միով բանիվ պահանջել ձեզ տալ համապատասխան դատավարական կարգավիճակ, որի արդյունքում դուք լիարժեք հնարավորություն կունենաք մասնակցելու պրոցեսին, մասնակցելու դատավարության ընթացքներին, եւ նա միայնակ չի լինի բողոքարկող երկու սուբյեկտների խնդիր եւ դատախազն չի համարձակվի այսում իրավունքը կամ ձեր որ իրավունքն է ոտնահարվել։ Ես ամփոփելով խոսքս ուզում եմ դիմել բոլորին։ Նորից ուզում եմ դիմել այն իրավաբաններին, այն ընկերներին, թող ներենք նրանք ինձ, որ լուսավոր սենյակներում կամ պատերի տակ, մութ սենյակներում կամ խնջուկներում նստած քննարկում են բոլոր վախթի ուշ, պետք է իրենց խղճի առաջ պատասխան տան, որ ինչ են արել հայրենիքին պատուհասած այս արհավիրքի պարզաբանման համար, խոսքս վերաբերում է իրավաբաններին։ Իհարկե, պաստաբանական էլիտան շատ կազմակերպված ժամանակին գործողություններ է արել, նույնպիսի հաջողությամբ գործողություններ արել Երևանի պետական համալսարանը, առանձին անհատներ ներկայացրել են Երեմ Սարգսյան, Ռազո Հրապյան, հետևողականորեն գործողություններ են կատարել, բայց հարգելիներս, այսօր Ամոս Սահյանի խոսքով կասեի, երբ ասում էր, ժամն է եկել իրիկնահացի, դիմում են բոլորի, ժամն է եկել ոտքի կանգնելու, ժամն է եկել հայոց արդարությունը փորձելու իրավական ընթացակարգերով և այո նաև հանրային ըմբոստությամբ, հանրային ոգեկոչումով քննարկելու օրենքի դաշտում, օրենքի սահմաններում։ Ես բոլորին խնդրում և կոչ եմ անում, օրենքի տարրն ու բովանդակությունը պաշտպանելով, հասարակական կարգը պաշտպանելով, իմ բոլոր ընկերներին, բոլոր գործող նաև դատախազներին, ունեցեք արիություն, ունեցեք խիզախություն, ես ձեզ կոչ եմ անում, պահպանեք օրենքը, իսկ օրենքը պահպանելու դեպքում, եթե պահպանված լիներ, այսօր մեզնից յուրաքանչյուրին հայտնի կդառնար, թե ովքեր են պետական դավաճանություն կատարածները, և մենք այն ժամանակ կպահանջեին արդարացի փոխհատուցում և արդարացի հատուցում։ Ուզում եմ միտքս ավարտել նաև ընդհանրական դիմելով մեր մայրերին, քույրերին, նաև այն անտարբերներին, ովքեր կարող են այսօր այս սգավոր մայրերի, այս հավաքին այն ճանապարհով ուղիղ անցնել առանց թեքվելու այստեղ։ Փրիկի հայերեններում այսպիսի մի միտք կա. Կացինը ծրելուց առաջ, գետ մեկ անգամ քեզ ծառը զգա։ Որդի չես կորցրել, զավակ չես կորցրել, մի պահ քեզ պատկերացրու, որ դու էլ ես կորցրել, որ մենքեր ենք հավասար ձեզպես, այն ժամ մենք կլնենք միասնական, այն ժամ մենք կլնենք հզոր, և մեր պորտկումը կլինի այնպիսի մի հեղեղ, որ կսրբի կտանի բոլոր կեղտաջրերը մեր երկրի, Հայաստանի Հանրապետության, մեր ապագան կախված է մեր բոլորի միասնականությունից։ Այս հարթակից ես երդվում եմ բոլորիդ առջև, երդվում եմ, որ միջև վերջին արյանս կաթիլը հետևողականորեն օրենքի դաշտում պայքար եմ տանելու, այնքան միջև, որ բացահայտվի, իդե բացահայտելու համար մեծ բան էլ պետք չի, ըստ էության ամեն ինչ պարզ է, ունենք վկայությունը Ռուսաստանի Դաշնության նախագահի և Արցախի նախագահի, սրանք ինքնին հանցակազմի մյուս 3 տարերի հետ որպես օբյեկտիվ կողմի հատկանիշներ բավարար են արդեն անձանց մեղադրանք հայտնելու, ավելի քան առկա է այս ամենը, և հետևաբար քրեական հետապնդման մարմիններ, բավ է ամբողջ հաղորդումը բաժանել երկու մասի և բաժանած երկու մասի քնացնել այդ գործերը, ես գիտեմ, որ կատարում են քնչական գործողություններ, ընդհանրական ամորֆ ձևակերպման մեջ ոչինչ չկա, դուք պետք է հայ ժողովրդի առջև հաշվետվությամբ հանդես գաք, թե և դուժողների առջև հանդես գաք, թե ինչ է կարել առ այսօր
կա պետական դավաճանության անձակազմ թե չկա։ Հարգելիներս, եկեք բոլորս միասին, չլինի սա միայն զոհերի հարազատների խնդիրը, նրանց վիշտը, նրանց առանցեն էլ այսպես ճակատագիրը դաժան անկորուստ այսպիսի վիշտ է պատճառել, որ երբեք չեն մոռանա, բայց ես գիտեմ այդ մայրերից յուրաքանչյուրի երեսին և նրանց աչքերում ես կարդում եմ այն թախիցը, որ յուրաքանչյուր մայր ապրում է իր որդու հոտով։ Ես իմ մոտիկ հարազատն է Մխիթար Գալեանները, սա ուզում եմ անպայման պատմել և պատմել նրանց համար, ովքեր սրանից ելնելով պետք է, եթե դատախազը, ապա պետք է հետևողականորեն օրենքի կիրառման գնա, եթե սովորական անցորդ է, ապա պետք է գացավը կիսի, որպեսզի միով բոլորս միասին լինենք, պատմել են ինձ, երբ գիշերը Գարիկ Գալեանը երազ է տեսնում մեր Մխիթարին և ասում է աստղ, Մխիթարս ծիրան էր ուզում։ Եվ գիշերը ժամը 4-ին իրեն կործրած ծիրանը վերցնում է և հասնում է Եռաբլուր որդու գերեզմանի։ Մի թե սա կարելի է մոռանալ, և սա ես դիմում եմ քրեական հետապնդման մարմինների։ Հիշեք այս, և ղեկավարվեք սրանով, և գործեք օրենքով, և այսպես ասած, քրեական հետապնդման մարմիններ, քրեական գործ հարուցեք, առանձին գործ հարուցեք, որպեսզի դժողի մայրերը գոհ հանգստանան։ Հայցում եմ ձեր բոլորիդ ներողամոտությունը և խնդրում եմ, որ հետևողական պահանջեք, որ ձեզ դատավարության մասնակիցներ ճանաչեն։ Իմ խոնարհումը ձեզ, գլուխ եմ խոնարհում բոլորիդ առջև։ Սիրելի հայրենակիցներ, ծնողներ, աջակիցներ, ուրեմն մենք շարժվելու ենք քիչ անց։